Այժմ հարգելի պատգամավորներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի հունիսի 1-ի N-581A որոշմամբ հավանության արժանացած Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը, հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, համեցեք պարոն Փաշինյան, դուք ունեք 1 ժամ։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի պատգամավորներ, Համադրության 156-րդ հոդվածի համաձայն քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի իրականացման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Այս զեկույցը որպես փաստաթուղթ մենք ազգային ժողով ենք ներկայացրել փետրվարի վերջին օրը, բայց ուզում եմ արձանագրել, որ այս ընթացքում նաեւ տեղի են ունեցել մի շարք իրադարձություններ, արձանագրումներ եւ ես կուզենայի քննարկումը սկսել հենց այդ իմ կարծիքով կարևոր նորություններից։ Առաջին 3 ամիսների մեր գործունեությունը ամփոփելով մենք եկել ենք այն եզրակացության, ավելի ճիշտ համոզման, որ 2019 թվականի պետական բյուջեի եկամտային մասը կգերակատարենք առնվազն 40 միլիարդ դրամով։ Սա մոտավորապես 90 միլիոն դոլար է, այսինքն պետական եկամուտները 2019 թվականին կլինեն առնվազն այսքանով ավել, քան նախատեսված է ազգային ժողովի կողմից ընդունված պետական բյուջեով։ Սա, ուզում եմ ընդգծել, վերջին առնվազն 9 տարիների համար աննախադեպ երևույթ է, որովհետև նախկինում մենք առնվազն բավական երկար ժամանակ չենք ունեցել իրավիճակ, երբ բյուջեի եկամուտները կգերակատարվեն, այն էլ այսպիսի հսկայական ծավալներով։ Շատ ավելի կարևոր է արձանագրել, թե մենք ինչ ենք պատրաստվում անել այդ հավելյալ եկամուտների հետ։ Մենք մտադրված ենք 2019 թվականի հուլիսի 1-ից 10%-ով բարձրացնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների աշխատավարձը, իսկ 2019 թվականի սեպտեմբերի 1-ից նույն չափով բարձրացնել Հայաստանի Հանրապետությունում հանրակրթական դպրոցներում աշխատող ուսուցիչների աշխատավարձը, մոտավորապես 38,000 ուսուցչի մասին է խոսքը։ Բացի այս, մենք պլանավորում ենք այս տարի իրականացնել շուրջ 303 կիլոմետր ավտոճանապարհների տարբեր մակարդակի նորոգումներ, հիմնանորոգում, ընթացիկ նորոգում, ինչը նույնպես աննախադեպ ցուցանիշ է վերջին 9 տարիների համար, բայց նաև մենք հույս ունենք, որ եւ գիտենք, որ կլինեն որոշակի խնայողություններ այս գործընթացում, մենք հույս ունենք, որ շատ ավելի երկար ժամանակի ցուցանիշ այս տարի մեզ կհաջողվի գերազանցել, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս ցուցանիշի մեջ չի մտնում հյուսիս-հարավ ավտոճանապարհի կառուցման աշխատանքը, դա բոլորովին ուրիշ պատմություն է։ Եվս 10 միլիարդ մտադիր ենք հատկացնել սուբվենցիոն ծրագրերին։ Ինչ ծրագրեր են սրանք? Սրանք այն ծրագրերն են, որոնք իրականացվում են համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների հետ համատեղ։ Նախորդ տարի, անկեղծ ասած, մենք նույնպես պատրաստ էինք 10 միլիարդ դրամ հատկացնել սուբվենցիոն ծրագրերին, բայց տարվա արդյունքներով պարզվեց, որ համայնքները պատրաստ չեն, այսպես ասած, ծախսելու այդքան գումարներ, որովհետև չկան համապատասխան ծրագրեր։ Ես ուզում եմ հիշեցնել, սուբվենցիոն են կոչվում այն ծրագրերը, որոնց մի մասը ֆինանսավորում է կառավարությունը, մյուս մասը ֆինանսավորում են համայնքները իրենք, եւ չնայած նախորդ տարվա մեր պատրաստակամությունը 10 միլիարդ հատկացնել համայնքներում ենթակառուցվածքների զարգացմանը, նախորդ տարի մենք ցավոք սրտի այս նպատակի համար կարողացանք ծախսել ընդամենը 1.6 միլիարդ դրամ։ Մենք հույս ունենք,
որ այս տարի մեզ լիարժեք կերպով կհաջողվի համայնքներում ծախսել այս 10 միլիարդը, որովհետև մենք համոզված ենք, որ այդ գումարի ծախսման արդյունքում մեր քաղաքացիները արդեն բնականաբար նպատակային ծախսման արդյունքում, իսկ որ մենք նպատակային պետք է ծախսվեն գումարները, կարծում եմ այդ խոսակցությունները այլևս պետք չէ ունենալ, այս գումարների ծախսման արդյունքում քաղաքացիները իրենց կյանքում կզգան արդեն շատ կոնկրետ փոփոխություններ։ Հիմա ես ուզում եմ արձանագրել եւ խոսել այն մասին, թե ինչի արդյունք է այս առնվազն 40 միլիարդ հավելյալ դրամի հավաքագրումը պետական բյուջե։ Սա առաջին հերթին իհարկե ստվերի դեմ կառավարության եւ պետական եկամուտների կոմիտեի վարած քաղաքականության արդյունք է, եւ քանի որ կանխատեսում են, որ կհնչեն մտահոգություններ, թե ինչքանով է սա նեգատիվ ազդեցություն ունենալու մեր տնտեսության վրա, ուզում եմ ասել, որ այս գործընթացում ռեպրեսիվ մեթոդներ ընդհանրապես չեն կիրառվում, այլ կիրառվում է վերլուծական մեթոդը, բանակցային մեթոդը եւ երկխոսության մեթոդը։ Գիտեք, որ պետական եկամուտների կոմիտեում բավական լավ թվայնացման մակարդակ կա, եւ այդ ծրագրային ապահովումը մեզ թույլ է տալիս տեղորոշել այն ոլորտները, այն կոնկրետ նույնիսկ ընկերությունները, որոնք հենց ծրագրային ապահովման բերումով համարվում են ռիսկային։ Հաջորդ կարևոր գործոնը, որ մեզ թույլ է տալիս, որ ահա այսպիսի լրջագույն գերակատարում ունենանք պետական եկամուտների, քաղաքացիների և կառավարության համագործակցությունն է։ Ես ուրախ եմ արձանագրել, որ եւ այդ առիթով այդ մասին այս ամբիոնից խոսելու առիթ էլի եմ ունեցել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իսկապես լայնորեն արձագանքում են կառավարության այն կոչերին, որ իրենք նույնպես անելիք ունեն ստվերային տնտեսության դեմ պայքարում։ Հիշում եք, դա շատ լայն հանրային քննարկումների տեղիք է տվել, նաև իմ այն կոչերը, որ պարտադիր որևէ գործարք անելիս, որևէ տեղից որևէ բան գնելիս պարտադիր պետք է պահանջել հսկիչ դրամարկային կտրոն, եւ ես ուրախ եմ արձանագրել, որ 2018 թվականի մայիսից մինչև այսօր երկրում 65 միլիոն հատ հսկիչ դրամարկային կտրոն ավելի է տվել, քան նախորդ ժամանակաշրջանում, 65 միլիոն հատ։ Սա, կարծում եմ, եւս մեկ ապացույցն է, որ մեր հանրությունը և կառավարությունը շատ գործնական երկխոսության մեջ են միմյանց հետ, և այդ երկխոսությունը տալիս է կոնկրետ արդյունքներ։ Եվ ես ուզում եմ, երբ որ նախկինում նույնիսկ հարց հնչեց այստեղ կոնկրետ ուսուցիչների աշխատավարձի մասին, թե ինչ ենք մենք առաջարկում ենք ՀԴՄ կտրոն խփեն, որ ուսուցիչների աշխատավարձը բարձանա, մենք ասում ենք այո, առաջարկում ենք, որ ՀԴՄ կտրոն խփեն, որ ուսուցիչների աշխատավարձը բարձանա, եւ ահա 65 միլիոն ավել տված ՀԴՄ կտրոնների արդյունքում մենք բարձրացնում ենք ոչ միայն ուսուցիչների, այլև մեր զինված ուժերի, զինծառայողների աշխատավարձը, ընդ որում մենք չենք համարում, որ դրանով ինչ-որ, այսպես ասած, դարակազմիկ և հեղափոխական ինչ-որ բան ենք անում, բայց մենք համարում ենք, որ դրանով սկսում ենք դարակազմիկ և հեղափոխական նշանակություն ունեցող գործընթաց, և ես ուզում եմ ասել, որ այս ամիսներին մեր գործունեությունը ինձ հիմք են տալիս ոչ թե լավատեսորեն, այլ վստահորեն պնդել, որ տնտեսության մեջ մենք ունենալու ենք և արդեն իսկ ունենք լրջագույն հաջողություններ։ Եվ ուզում եմ հիշատակել արդեն իսկ հրապարակած Հայաստանի սոցիալ տնտեսական վիճակի մասին հրապարակումները, հաշվետվությունները։ Դուք տեղյակ եք, որ հունվարին տնտեսական աճի ակտիվության ցուցանիշը կազմել է 5.5%, իսկ արդեն փետրվարին մենք ունենք 7.6% տնտեսական ակտիվության ցուցանիշ, և երկամսյա տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 6.5%. Այս ամենի մեջ ի՞նչն է կարևորը։ Այս թվերը ինքնին մենք դրական ենք համարում, բայց չենք համարում, որ մենք հասել ենք մեր ցանկացած ցուցանիշին, այստեղ կարևոր է դինամիկա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նախորդ տարվա սեպտեմբերին մենք նույնիսկ հասանք ռեցեսիոն շեմի,
Անթոփ, երբ որ մեր տնտեսական ակտիվության ցուցանիշը ձգտում էր զրոյի եւ նույնիսկ մինուս նշանով էր։ Եվ այդ ժամանակ նաեւ շատ կանխատեսումներ էին հնչում, որ ահա ամեն ինչ ավարտվեց, մենք այն ժամանակ պնդում էինք, որ ոչ, ամեն ինչ դեռ նոր սկսում է, եւ այդ պահից սկսած մեր տնտեսության մեջ դրական դինամիկա կա, եւ այդ դրական դինամիկան շատ ունի շատ լուրջ բովանդակություն, եւ ես որևէ կասկած չունեմ, որ մենք մեր վարած քաղաքականությունը շարունակաբար եւ հետեւականորեն բերելու է դրական դինամիկային։ Հիմա նախորդ տարվա, քանի որ այն ամենայնիվ նախորդ տարվա գործընթացներն ենք մեծ մասամբ վերլուծում, ես ուզում եմ արձանագրել նաեւ հետեւյալը, որպես ամփոփում, չնայած այս թեմայի մասին խոսել ենք, նախորդ տարվա մասին, տնտեսական ցուցանիշների մասին խոսելիս պետք է կարևոր տվյալներ չմոռանալ պարզապես։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել վարչապետի 5 ընտրություն։ 3 վարչապետ է փոխվել երկրում, նախագահի 1 ընտրություն, Երևանի քաղաքապետի 1 արտահերտ ընտրություն, ազգային ժողովի լուծարում, ազգային ժողովի արտահերտ ընտրություններ եւ երկում տեղի է ունեցել ոչ բռնի թավշյա ժողովրդական, բայց այնուամենայնիվ հեղափոխություն։ Եվ դուք համաշխարհային պատմության մեջ չգտնի որևէ երկրորդ երկիր, որտեղ տեղի են ունեցել այս ծավալի քաղաքական փոփոխություններ, ինչպես ընդունված է ասել քաղաքական անկայունության շրջան, եւ դրան չի հետևել խորը տնտեսական ռեցեսիոն գործընթացը։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը բացառիկ է երկրում տեղի ունեցած քաղաքական փոփոխությունների բնույթով եւ բովանդակությամբ, Հայաստանի Հանրապետությունը բացառիկ է նաեւ այդ խորությամբ քաղաքական փոփոխություններին տնտեսության ցուցաբերած արձագանքով։ Եվ բայց սա ինչի համար եմ ասում։ Ուզում եմ ասել, որ այո, նախորդ տարին քաղաքական առումով լարված վայրի վերումների տարի էր, եւ մեզ հաջողվեց պահել տնտեսական կայունությունը, մակրոտնտեսական կայունությունը, բայց այս տարվա համար մեր արձանագրումը բոլորովին ուրիշ է։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը թևակոխել է երկարատև քաղաքական կայունության շրջան, ինչը հիմա արդեն սկսել է եւ սկսում է արտահայտվել տնտեսության մեջ։ Շատ հետաքրքիր պրոցեսներ են տեղի ունենում շինարարության ոլորտում։ Եվ հունվարին, եւ փետրվարին շինարարության ոլորտում մենք ունեցել ենք 20%-ը գերազանցող աճ, համապատասխանաբար 22.1% եւ 21.3%։ Մյուս կողմից լրջագույն աճեր են նկատվում հիպոթեքային վարկավորման ոլորտում։ Այս տարվա հունվարը նախորդ տարվա հունվարի նկատմամբ հիպոթեքային վարկավորումը աճել է 77%-ով, իսկ փետրվարը փետրվարի նկատմամբ 100%-ով։ Երկրի հիպոթեքային վարկերի պորտֆելի ծավալը աճել է 30%-ով, բացարձակ թվով 70 միլիարդ դրամ։ Այսինքն անցած տարվա մայիսից մինչև այժմ մոտավորապես 150 միլիոն դոլարի բնակարան գնելու գործարք են արել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահություն սեփական ապագայի նկատմամբ։ Եվ այն գումարները, որոնք նրանք կներեք պայմանականորեն կարող էին ծախսել արտագաղթի եւ արտագաղթ պլանավորելու վրա, նրանք ծախսում են Հայաստանում տնավորվելու համար, ինչը ապագայի նկատմամբ լավատեսության ամենակարևոր դրսևորումն է։ Եվ այս ցուցանիշները մեզ թույլ են տալիս ենթադրել, թույլ են տալիս ասել, որ Հայաստանը ըստ էության կանգնած է շինարարական բումի նախաշեմին։ Եվ ես կասկած չունեմ, որ առաջիկայում մենք հենց այսպիսի պրոցեսներ կտեսնենք։ Այդ մասին է վկայում նաև գործարար շրջանակների շինարարների հետ մեր ունեցած զրույցները, շփումները, ինչը նշանակում է իրենց հերթին այս ոլորտում կբացվեն բազմաթիվ աշխատատեղեր։ Մանավանդ որ շինարարության ոլորտում նաև պետական ծրագրերով են խոշոր
գործողություններ իրականացվելու, ինչը պետք է անշուշտ ունենա իր դրական արդյունքը։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը հունվար փետրվարին աճել է 1.9%-ով։ Ես հիմա հիմնականում փորձում եմ նշել այն ցուցանիշները, որոնք զեկույցում նշված չեն։ Ես համոզված եմ, դուք բոլոր զեկույցը կարդացել եք, եւ այնտեղ այս ոլորտների աճերի մասին արդեն իսկ ցուցանիշներ կան, եւ ես ուզում եմ այս ցուցանիշներով ավելացնել ի ցույց դնելու համար դինամիկան, որ այն process-ները, այն պոզիտիվ process-ները, որ նախորդ տարվա երկրորդ կեսին հեղափոխությունից հետո սկիզբ են առել, այդ process-ները հստակ ունեն իրենց շարունակությունը, իհարկե ոչ առանց բարդությունների։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը հունվար փետրվարին աճել է 1.9%-ով։ Սա չնայած այն համգամանքին, որ հունվարին արդյունաբերական արտադրանքը նվազել էր 1.1%-ով, փետրվարին արձանագրված 4.7% աճի շնորհիվ երկամսյա հանրագումարը կազմել է 1.9%։ Ընդ որում, դա տեղի է ունեցել հետևյալ կարևոր պայմաններում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ի տարբերություն նախորդ տարվա, այս տարի օրինակ թեղուտի հանքը, որը վիճակագրորեն ապահովում էր մեր արդյունաբերական աճի մի հսկայական տոկոսը, արդեն բավական երկար ժամանակ չի աշխատում, արդեն մեկ տարի չի աշխատում, բայց եւ ուզում եմ ընդգծել, որ նաեւ հանքարդյունաբերական ոլորտում մենք ունեինք երկու հսկաներ, որոնք մեր արդյունաբերական վիճակագրական ցուցանիշների առյուծի բաժինն էին ապահովում։ Եվ մենք այսօր աճ ենք ցույց տալիս այն պայմաններում, երբ այդ երկու գիգանտները չեն աշխատում։ Իհարկե դրանց ճակատագրի վերաբերյալ հույս ունեմ, համոզված եմ հարց ու պատասխանի ընթացքում կքննարկենք, բայց նաև ուզում եմ ասել, որ շատ ակտիվ աշխատանք է տեղի ունենում թեղուտի հետ կապված, եւ այն մարդիկ, ովքեր ներգրաված են պրոցեսի մեջ, մեզ հավաստիացնում են, որ շատ արագ եւ շուտով մենք այդ ոլորտում կունենանք հաջողություն, այսինքն կվերաբացվի։ Եվ ուրեմն, երբ որ այս բոլոր ցուցանիշները հանում ենք համեմատական, դա նշանակում է, որ մշակող արդյունաբերությունը հունվար փետրվար ամիսների ընթացքում աճել է շուրջ 8%-ով, ինչը բավական շոշափելի ցուցանիշ է։ Առևտրի վերաբերյալ, հունվար փետրվարին առևտուրը ընդլայնվել է 13.1%-ով։ Երկու ամիսների ընթացքում բարձր տեմպերով աճել է նաև ծառայությունների ճյուղը։ Հունվարի աճը կազմել է 15.6%, փետրվարին 19.3%, հունվար փետրվարի երկամսյա աճը կազմել է 17.5%։ Նաև մի քանի ցուցանիշներ։ Սննդամթերքի արտադրությունն աճել է 25%-ով, խմիչքների արտադրությունն աճել է ավելի քան 30%-ով, հիմնականում ի հաշիվ կոնյակի արտադրության աճի, ինչը ռազմավարական և կարևոր ճյուղ է մեր երկրում։ Հագուստի արտադրությունն աճել է մոտ 15%-ով, ծխախոտի արտադրությունն աճել է մոտ 17%-ով, Արսեն ստեղ չէ։ Միաժամանակ 2019 հունվար փետրվարին նշանակալի աճ են արձանագրել կոնյակի արտահանումը, որի արժեքը արտահանման կազմել է 30.2 միլիոն ԱՄՆ դոլար, աճը 24.2%-ով։ Շատ կարևոր է, ոսկերչական իրերի արտահանումը կազմել է 5.3 միլիոն ԱՄՆ դոլար, աճելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ մոտ 74.9%-ով։ Ի վերջո, ինչ է այս ամենը նշանակում։ Սրանք թվեր են, բայց ես համոզված եմ, որ թվերը առանց դրանց հիմքում գտնվող փիլիսոփայության և գաղափարաբանության ոչինչ են, և շատ դեպքերում մեր տնտեսագետների հետ իրավիճակների մեկնաբանության տարընթերցումները կապված են դրա հետ։ Իմ խորը համոզմունքն է, եւ ես գնալով դրանում ավելի եմ համոզվում, որ թվերը ոչինչ են առանց դրանց հիմքում գտնվող բովանդակության։ Եվ ես կարծում եմ, որ երրորդ հանրապետության պատմության ընթացքում մենք շատ հաճախ ենք այդ սխալը գործել, երբ որ ուղղակի հետևել ենք թվերին առանց հետևելու եւ խորանալու դրանց բովանդակության մեջ։ Եվ ուրեմն, ինչ է այս ամենը նշանակում։
իմ ընկալմամբ եւ համոզմամբ սա նշանակում է, որ տնտեսական զարգացման եւ ընդհանրապես տնտեսական հեղափոխության մեր մոդելը աշխատում է։ Եվ ես համոզված եմ, որ մեր մոդելը ավելի ու ավելի լավ է աշխատելու։ Որն է տնտեսական զարգացման մոդելի էությունը։ Տնտեսական զարգացման մեր մոդելի էությունը այն է, որ տնտեսական հեղափոխության եւ տնտեսական զարգացման առանցքային եւ անկյունաքարային գործող անձը քաղաքացին է, տնտեսվարողը, տնտեսվարող սուբյեկտը։ Եվ կառավարությունը տվյալ դեպքում ոչ թե պետք է հանդես գա որպես նրանց ղեկավար եւ նրանց գործողությունները կազմակերպող եւ կարգավորող, այլ կառավարության հիմնական անելիքն է անհատական ջանքի, աշխատանքի քաջալերումը, հավասար մրցակցային հնարավորություններ ստեղծելը, ֆինանսական հասանելիությունը մեծացնելը, կարգավորումները հնարավորինս նվազեցնելը եւ դուրացնելը։ Հավասար մրցակցությունը, օրենքի առաջ բոլորի հավասար հնարավորությունը եւ հավասարությունը, եւ ինչպես նաեւ հեռանկարում հարկային բեռի թեթևացումը եւ հարկային համակարգի պարզեցումը։ Մենք շատ ենք խոսել, որ մենաշնորները պետք է Հայաստանի Հանրապետությունից արմատախիլ արվեն, եւ մենք ասել ենք, արդեն իսկ արձանագրել ենք քաղաքական մակարդակում, որ մենք այս ոլորտում ունենք շատ կոնկրետ հաջողություններ։ Հիմա մենք արձանագրում ենք, որ 2018 թվականի մի քանի ամսվա ընթացքում Շաքարավազ ներմուծող ամենախոշոր ընկերության տեսակարարքշիռը շուկայում կազմել է 78% նախկին 95%-ի փոխարեն։ Բանան ներմուծող ամենախոշոր ընկերության տեսակարարքշիռը կազմել է 30% նախկին 57%-ի փոխարեն։ Բենզին ներմուծող ամենախոշոր ընկերության տեսակարարքշիռը կազմել է 29% նախկին 43%-ի փոխարեն։ Իսկ դիզվառելիքի մասով 29% նախկին 51%-ի փոխարեն։ Ես այս ցուցանիշը կարևոր եմ համարում ոչ միայն այն տեսակետից, որ մրցակցային վիճակը բարելավել է, ես կարևոր եմ համարում այն տեսակետից, որ մրցակցային վիճակը չի բարելավել նախկինում գործող ընկերությունների ողնաշարը ջարդելու կամ այդ ընկերությունները ջարդու փշուր անելու միջոցով։ Այսինքն այդ ընկերությունները շարունակել են գործել բնականոն, շարունակել են իրենց բնականոն գործունեությունը, սակայն միևնույն ժամանակ դաշտ է բացվել նաև այլ ընկերությունների գործունեության համար։ Եվ սա ես համարում եմ մեր հաջորդ ամենակարևոր հաջողությունը եւ արդյունքը, որ չնայած այսպիսի ահռելի ծավալի քաղաքական փոփոխություններին, երկրում ընդհանրապես սեփականության վերաբաշխման որևէ գործընթաց, որևէ դեպք, որևէ process տեղի չի ունեցել։ Իհարկե սեփականության վերաբաշխում ասելով նկատի ունենք այն քաղաքականապես միջազգայինորեն ընդունված տերմինը։ Եվ սա չի նշանակում, թե ինչ որ մարդիկ իրենց բաժնամասերը չեն վաճառել, մյուսները այդ բաժնամասերը չեն ձեռք բերել, խոսքը բոլորովին ուրիշ մասին, բանի մասին է։ Խոսքը այն մասին է, որ այս ընթացքում որևէ մեկը չի կարող ասել, որ կառավարությունը իր ձեռքից սեփականություն է վերցրել եւ այդ սեփականությունը տվել է ուրիշին։ Որևէ մեկը չի կարող ասել, որ կառավարությունը իր ձեռքից բիզնես է խլել եւ այդ բիզնեսը տվել է ուրիշին։ Եվ սա համարում ենք մեր կառավարության գործունեության կարևոր ցուցանիշներից մեկը։ Եվ կարևոր է արձանագրել նաև, որ այս լավատեսական ցուցանիշները կիսում են նաև միջազգային այն կազմակերպությունները, որոնք ունեն փորձագիտական բավական լուրջ հեղինակություն տնտեսության դաշտում։ Մեր երկրի վերաբերյալ միջազգային ռեյտինգային գործակալությունները վերջին ամիսներին անընդհատ պոզիտիվ մեսիջներ են հղել։ Աշխարհահռչակ Moody's ռեյտինգային ընկերությունը մարտի 4-ի իր զեկույցում գրում է. երկրի վարկանիշի վրա դրականորեն ազդող խորհրդարանական ընտրությունների արդյունքները հնարավորություն են տալիս կառավարությանը խորհրդարանում առաջ տանել
բարեփոխումների միջոցառումները և արագացնել դրանց իրականացումը, որոնք ունեն աճելու պոտենցիալ։ Կառավարության լայնածավալ բարեփոխումների օրակարգը ներառում է Հայաստանի տնտեսական մրցակցության բարձրացում, կորպորատիվ կառավարման և թափանցիկության բարելավման, տնտեսական մենաշնորհների վերացման, կոռուպցիայի նվազեցման, օրենքի գերակայության ամրապնդման և հանրային ծառայությունների կառավարման բարելավման միջոցով։ Արժույթի միջազգային հիմնադրամի, ինչպես նաև զարգացման այլ գործընկերների աջակցությունը, ինչպիսիք են Եվրամիությունը, ԵՄ Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի միջոցով և այլ բազմակողմանի հաստատությունները կապահովեն տեխնիկական փորձաքննություն և աջակցություն։ Մարտի 7-ին Fitch միջազգային ռեյտինգային կազմակերպությունը գրում է. Քաղաքականություններն ուղված են Հայաստանի կառավարության քաղաքականություններն ուղված են կայունաճի պահպանմանը, ֆիսկալ կոնսոլիդացիային և արտաքին խոցելիության մեղմանը։ Ազգային ժողովում ունենալով ճնշող մեծամասնություն, կառավարությունը ցույց տվեց, որ այն հետամուտ կլինի հարկահավաքման և ծախսերի ոլորտում հետագա բարեփոխումներին, ինչպես նաև կբարելավի գործարար միջավայրը և կամրապնդի պետական ֆինանսների ու պետական ներդրումների կառավարումը, ինչպես նաև կպայքարի մենաշնորհների ու նեղ անձնային շահեր հետապնդող խմբերի դեմ։ Սրանք չափազանց կարևոր գնահատականներ են, որովհետև յուրաքանչյուր միջազգային և օտար երկրյան ներդրող Հայաստանում որևէ տնտեսական ծրագիր քննարկելիս առաջին գործողությունը որ անում է հետևյալն է. Մտնում է տեսնում է Moody's-ը ինչ ասում, մտնում տեսնում է Fitch-ը ինչ ասում, մտնում տեսնում է համաշխարհային բանկը ինչ ասում, մտնում տեսնում է արժույթի միջազգային հիմնադրամը ինչ ասում։ Ես ուրախ եմ արձանագրել, որ այս 10 ամիսների ընթացքում և համաշխարհային բանկի, և արժույթի միջազգային հիմնադրամի, և Եվրամիության, և մյուս դոնոր կազմակերպությունների հետ ձևավորվել է աշխատանքային բացառիկ դրական մտնոլորտ։ Եվ նաև սա է, որ մեզ հույս է տալիս և համոզմունք է տալիս, որ մենք կունենանք իսկապես ներդրումային բոլորովին նոր միջավայր, և այդ առումով ուզում եմ ասել, որ այս պահի դրությամբ կառավարության հետ քննարկումների փուլում են 89 ներդրումային ծրագրեր 3.1 միլիարդ դոլարի ընդհանուր արժողությամբ։ Այս պահի դրությամբ դրանցից 49 ծրագիրը 765 միլիոն դոլարի ընդհանուր արժողությամբ գնահատվել են իրատեսական և ըստ էության կարող ենք արձանագրել, որ գտնվում են իրագործման այս կամ այն փուլում։ 49 ծրագիր 2 միլիարդ 337 միլիոն դոլարի շրջանակում գտնվում են քննարկումների փուլում։ Եվ ես ուզում եմ մի ցուցանիշ ևս արձանագրել, որ 2018 թվականի ներմուծումների ծավալում մենք ունենք ռեկորդային թվով կապիտալ ապրանքների ներմուծում։ Նախորդ տարվա ներմուծման 33%-ը կազմել են կապիտալ ապրանքները, այսինքն որոնք են այդ ապրանքները, դրանք այն ապրանքներն են, որոնք ներկրվում են բիզնես ծավալելու համար, այսինքն ոչ թե սպառման ապրանքներ են, դրանք բերվում են ինչ-որ գործունեություն ծավալ, դրանք մեքենա սարքավորումներ են և այլն և այդպես շարունակ։ Եվ կրկին ուզում եմ անդրադառնալ մոդելին, վերջին 10 ամսվա ընթացքում ամենատարբեր վերլուծություններն են արվում, թե ինչ է անում կառավարությունը տնտեսական զարգացման համար, որևէ բան անում է, թե չի անում, ընդհանրապես գնահատականներ, թե վերջ որևէ բան չի արվում, որևէ պատկերացում չկա եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ խոսքը տնտեսական քաղաքականության հին եւ նոր մոդելների մասին է։ Որն է այդ հին մոդելի էությունը։ Հին մոդելի էությունը այն է, որ կառավարությունը յուրաքանչյուր բիզնեսի մեջ, կներեք այս բառից համար, օրթախ է։ Այսինքն ո՞նն է ներդրումը, ներդրումն է նա, որ վարչապետը հին պատկերացմամբ, նախարարը, փոխվարչապետը, ընդհուպ ազգային ժողովի նախագահը, պատգամավորներ գնում են ինչ-որ տեղից, մի հատ բիզնեսմեն են ճարում, ասում են լսի, մեր հատ սենց բիզնես դնենք, թվատի ենթադրենք 20% հարկ տաս, 20% հարկ չես տա, կտաս 5% հարկ,
10%-ը ինձ կտաս մնացած, 10%-ն էլ քեզ։ Եվ ներդրողը ասում է, դե որ սենց գարանտիա գիդի, բանը, գիդեն տեղյակին, հա, ամեն ինչ նորմալ է խոսացած է, ոչ մի։ Այսինքն, այո, եթե էսա եւ եկեք խոստովանենք, ըստ էության սա Հայաստանում տեղի ունեցած ներդրումների 90%-ի նկարագրությունն է։ Որևէ ներդրման մեջ Հայաստանում հա ժողովածան, հա ժողովեական չի, դա չի, շատ հնարավոր է շատ լավ բիզնես ծրագրելն է։ Դուք կտեսնեք այս մոդելը, դուք կտեսնեք այս մոդելը, հենց այս մոդելով են Հայաստանում արվել տնտեսական ներդրումներ։ Մենք ի սկզբանե ոչ թե հրաժարվել ենք այդ մոդելից, մենք հայտարարել ենք, որ նման մոդելով մենք չենք կարող աշխատել, որովհետև դա իհարկե հակասում է հենց մեր իսկ քաղաքական ծագումնաբանությանը, որ մեր պայքարը եւ հեղափոխությունը ի վերջո եկեք չմոռանանք, դա ոչ միայն քաղաքական մոդելի դեմ է եղել այդ հեղափոխությունը, այլ եղել այդ տնտեսական մոդելի դեմ։ Եվ ցույց տվեք ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետության տնտեսագիտական միտքը իր 90%-ով 20 տարվա ընթացքում ինքը ադապտացվել է այն մոդելին, որովհետև ուրիշ հարթության խոսակցություն կներեք, իրանք չեն հասկանում, իրանք չեն ընկալում, ոնց կարող է այդպես չլինել, ոնց կարող է առանց վարչապետի դաբրոյի երկրում ներդրում տեղի ունենալ։ Եվ այսա այսօր կառավարության գործունեության եւ տնտեսագիտական մտքի մեջ, այո, կա խզում, որտեղ է տնտեսագիտական միտքը ձևավորվել է հին մոդելի պայմաններում։ Տնտեսագիտական Հայաստանի Հանրապետության ավանդական տնտեսագիտական միտքը գործել է հաշվիչ մեքենայով, կալկուլատորով, առանց փիլիսոփայության եւ առանց քաղաքական տեսլականի։ Այս այսօրվա իրավիճակի ամենաառանցքային տարբերությունը։ Եվ ես ուրախ եմ, որ այսօրվա վիճակագրությունը արդեն, եւ այսօրվա իրողությունները ցույց են տալիս, որ այո, այն տրամաբանությամբ, որ մենք կարողացել ենք ժողովրդի հետ միասին անել քաղաքական հեղափոխություն, նույն տրամաբանությամբ մենք այսօր կարողանում ենք անել տնտեսական հեղափոխություն։ Եվ երբ որ ես նախորդ անգամ այս ամբյոնից ելույթ ունենալիս ասում եմ, որ տնտեսական հեղափոխությունը սկսված է, այսօր կարող եմ արձանագրել պաշտոնապես, որ Հայաստանի Հանրապետությունում այո, տնտեսական հեղափոխությունը սկսված է, եւ ես որևէ կասկած չունեմ, որ այդ տնտեսական հեղափոխությունը հաղթելու է նույն կերպ, ինչպես հաղթել է քաղաքական հեղափոխությունը։ Բայց սա չի նշանակում, որ մենք չունենք խնդիրներ, սա նշանակում է, որ մենք այդ խնդիրների վերաբերյալ պետք է ավելի բաց եւ ավելի համարձակ խոսենք։ Կրկին ու կրկին ուզում եմ վերադառնալ աշխատանքի մեր մեթոդին։ Մեր մեթոդը հետեւյալն է։ Մենք պետք է խրախուսենք աշխատանքը, մենք պետք է քաջալերենք մեր քաղաքացիներին, որ նրանք հավատան իրենց ուժին, որ նրանք կարող են ստեղծել արդյունք, եւ իհարկե կառավարության ամենամեծ առաքելությունը այդ հնարավորությունների իրացման դաշտ ստեղծելն է։ Օրինակ գյուղատնտեսության ոլորտում գյուղատնտեսությունը այսօր դեռ չնայած միշտ էլ կարևոր է լինում, չնայած մեր տեսլականը տեխնոլոգիական երկրի տեսլականն է, բայց այսօր մենք գյուղատնտեսությանը տալիս ենք ռազմավարական նշանակություն, մասնավորապես աղքատության հաղթահարման գործում։ Եվ մենք ուզում ենք, որ մենք շատ կոնկրետ եւ շատ ճիշտ պատկերացնենք, թե ինչպիսի հնարավորություններ մենք ունենք գյուղատնտեսության ոլորտում։ Նախորդ տարի բոլորդ գիտեք, որ մենք գյուղատնտեսության ոլորտում ունեցել ենք որոշակի ստրեսներ, եւ չնայած դրան ես հիմա ժամանակը խնայելու համար չեմ ուզում հիշատակել գյուղատնտեսության ոլորտում արձանագրված այն ցուցանիշները, մասնավորապես արտահանման աճով զեկույցի մեջ գրված է, խնդրում եմ դուք ինքներդ դրան կարող ենք տեսնել։ Ես ուղղակի կարծում եմ, որ ժամանակը ճիշտ է օգտագործել նոր տեղեկատվություն տալու համար եւ չկրկնելու այն, ինչ որ արձանագրված է։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանում կա աշխատանքի հսկայական պոտենցիալ, եւ մենք այս ընթացքում լրջորեն աշխատել ենք, տեսնենք, որ ասում ենք, այ գյուղատնտեսության ոլորտում քաջալեր ենք աշխատանքը, լավ, այդ գյուղատնտեսության ոլորտում ի վերջո աշխատանքի դաշտ կա, թե չկա, թե մենք էլի գյուղացուն անարդյունք չարչարվելու ենք մղում, որ վերջում ինքը ասելի տոկոսի տակ ենք, մնացի այդքան չարչարվեցի, ոչ մի բան չհասա։ Եվ մեր եզրակացությունները ի՞նչ են, հետևյալն է, որ օրինակ Հայաստանի Հանրապետությունում ամեն տարի, այս տարվանից սկսած,
կա մոտավորապես 100 հազար տոննա կարտոֆիլի, գազարի, ճակնդեղի, կաղամբի արտահանման պոտենցիալ, չօգտագործված պոտենցիալ արտահանման։ Մի 100 հազար տոննա։ Բացի նրանից, խոսքը բացի նրանից ինչ որ արտահանվում է, խոսքը պլյուս, ինչ որ կասեմ, հիմա պլյուսի մասին է լինելու։ Եվ այստեղ խնդիրը այդ ապրանքը ունենալն է եւ այդ ապրանքի կառավարումը կազմակերպելն է, որովհետեւ այդ արտահանման սեզոնը բացվում է ոչ թե այն ժամանակ, երբ որ գյուղացին հանում է եւ այդ ապրանքը ունի, այլ կա որոշակի սեզոնայնություն, որովհետեւ այն երկրում, որտեղ պետք է արտահանենք, պետք է սպասենք, որ իրանք տեղի արտադրանքը սպառվի, իսկ դա վստահաբար սպառվում է եւ այդ ամսաթվից հետո մենք կարող ենք այդ արտահանումը շատ լավ գներով եւ լավ պայմաններով ապահովել։ Եվ սա մի ուղղություն է, որի մասին պետք է մտածենք։ Այսօր արդեն, հիմա տեսեք, այդ կաթի հետ կապված գնի վերաբերյալ բանավեճերի եւ բողոքների սեզոնը հիմա էսա կսկսվի, որովհետեւ ամեն տարի մարտից մայիս ընկած ժամանակը, ապրիլ-մայիս ընկած ժամանակը հատվածը դրա սեզոնն է։ Բայց ի՞նչ է պարզվում, որ Հայաստանում կա տարեկան 70,000 տոննա կաթի դեֆիցիտ։ Ընդ որում, այն կաթի դեֆիցիտը, որը այսօր մթերվում է, կարող է մթերվել առնվազն 190 դրամով։ Այսօր գյուղացիները ինչի՞ց են բողոքում, ասում են կաթը սեզոնին, այս մարտ, մայիս սեզոնին հիշնում է միջև 110-100, երբեմն նաև 100 դրամից ցածր։ Բայց հետևաբար այսինչ թվաբանությունն է, որ 70,000 տոննա հավելյալ կաթի պահանջարկ կա առնվազն 190 դրամով։ Ես մի անգամ առիթ ունեցել եմ ասելու, սա այն կաթն է, որը ստացվում է որոշակի որակական պայմաններին համապատասխան։ Այնտեղ տեխնոլոգիաներ կան, ես հիմա պատահել չի, որ ես այս ամբիոնից բան անեմ, բայց եթե պարզ ասած, խոսքս այն կաթի մասին է, որը կթվում է ոչ թե ձեռքով, այլ կթվում է համապատասխան սարքավորումներով։ Եվ 70,000 տոննա այսօր շուկայում խնդրում են, որ 190 դրամ տան, այդ կաթը ստանա։ Արդեն այս թեմային անդրադարձել եմ, 600,000 գլուխ գառան պահանջարկ կա, 600,000 գլուխ տարեկան գառի պահանջարկ, ամիսը 50,000 գլուխ գառի դեֆիցիտ ունենք։ Այս բոլորը ես խոսում եմ արտահանման մասին, որովհետև խոսքը ինչու արտահանումը կարևոր, որովհետև դա շատ ավելի մեծ եկամուտներ է բերում գյուղացիներին եւ շատ ավելի ուժեղացնում է մեր տնտեսությունը։ Ներքին սպառման առումով այս տարի մենք ունենալու ենք 40,000 տոննա հավելյալ լոլիկի պահանջարկ, որովհետեւ նախորդ տարի իհարկե նաեւ այդ ցնցումների պատճառով մեր վերամշակող ընկերությունները չեն կարող լոլիկ գտնել, ստիպած լոլիկ են ներկրել անցյալ տարի։ Բայց այդ ոլորտում հսկայական ներդրումներ են արվել, նոր տեխնոլոգիաներ են բերվել, որովհետև Հայաստանի սննդի արդյունաբերությունը իրոք չափազանց լավն է եւ որակով։ Եվ այս տարի մենք ունենալու ենք 40,000 տոննա հավելյալ լոլիկի պահանջարկ։ Արտահանման ոլորտում այս տարի մենք ունենալու ենք 55,000 տոննա թարմ բանջարեղենի պահանջարկ արտահանման։ Սա արդեն այն բանջարեղենն է, որ քաղեցիր միանգամից արտահանեցի։ 15,000 տոննա սեղանի խաղողի հավելյալ պահանջարկ, 15,000 տոննա գինու խաղողի պահանջարկ։ Եվ սա ըստ էության, այս վերլուծությունը մենք ինչի համար ենք անում, այս վերլուծությունը անում ենք ցույց տալու համար, որ երբ որ մենք ասում ենք աշխատանքը պետք է խրախուսվի, դրա համար իսկապես տեղ կա, բայց հիմա արդյոք կառավարությունը կանգնել է, ասում է, դե գյուղացի ջան, այսքան սրա պահանջարկ կա, նրա գնա ոնց ուզում ես արա։ Ոչ, իհարկե, վերջին շրջանում կառավարությունը տասնյակ որոշումներ է կայացրել, որոնց նպատակը աշխատանքի քաջալերումն է։ Մասնավորապես այդ 70,000 տոննա հավելյալ կաթի պահանջարկին մենք ո՞նց ենք արձագանքում։ Մենք ստեղծել ենք գյուղական համայնքներում փոքր եւ միջին խելացի անասնագոմերի կառուցման կամ վերակառուցման եւ դրանց տեխնոլոգիական ապահովման պետական աջակցության ծրագիր։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք գյուղացուն ասում ենք, որ եթե դուք օրինակ 10 խոշոր եղջերավոր
10 գլուխ խոշոր եղջերավոր անասունի համար ստեղծեք 11 միլիոն դրամով անասնագոմ, մենք ձեր 11 միլիոն դրամի ծախսած 50% փողը կանխիկ ձեզ հետ ենք տալիս։ Սամանամերձ գյուղերում 70% ենք հետ տալիս։ 25-ից 23 միլիոն դրամով արդեն ըստ միջև 40 գլուխ խոշոր եղջերավոր անասունի համար ծրագիր ենք անում։ Ընդ որում մենք ունենք մի հատ ուրիշ ծրագիր, գյուղատնտեսական սուբսիդավորվող վարկային ծրագիր։ Գյուղացին կարող է գնալ այդ վարկը վերցնել, բերել իր գոմը սարքել, և կառավարությունը իր վերցրած վարկի փողի 50% կանխիկ կվերադարձնի իրեն, սահմանամերձ գյուղերում 75%-ը։ Իհարկե մենք վերին չափ ենք սահմանել, որպեսզի չստացվի, որ այսպես ասած խոշոր բիզնեսին ենք ֆինանսավորում, 35 միլիոն բան ենք դրել, առաստաղ ենք դրել, և մեր հաշվարկները ցույց է տալիս, որ 35 միլիոն դրամով կարելի է 35-ից 40 գլուխ խոշոր եղջերավոր անասունի համար ունենալ բան, անասնագոմ ռեալա կառուցելը։ Հաջորդը, գյուղատնտեսության ոլորտում ապահովագրական ծրագիրն ենք ներդնում, և ծրագրի ծավալը հետևյալն է, այն իրականացվելու է 6 մարզերում, Արմավիր, Արարատ, Արագածոտն, Տավուշ, Կոտայք, Վայոց, Ձոր։ Ապահովագրվելու են Ծիրանի և Խաղողի այգիները որպես մեկնարկ։ Ռիսկերը կարկուտ, ցրտահարություն և հրդեհ։ Եվ այստեղ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, ինչ ասում կառավարությունը։ Կառավարությունը գյուղացուն ասում է, հարգելի գյուղացի, եթե դուք ապահովագրությունը գնեք, կառավարությունը ձեր ապահովագրության 50%-ը կսուբսիդավորի։ Այսինքն, ինչ ապահովագրություն դուք գնեք, 50%-ի փողը տալիս է կառավարությունը։ Հաջորդ ծրագիրը, սերնաբուծության ոլորտում, մենք ասում ենք, քանի որ Հայաստանում միշտ սերմերի պրոբլեմներ կան, մենք չենք ասում, ասում ենք հարգելի գյուղացիներ, գյուղացիական տնտեսություններ, եթե դուք բարձր որակի սերմ ստանաք, և արդյունքում ստիպված լինեք այդ սերմը վաճառել ոչ թե որպես սերմ, այլ որպես սովորական հացահատիկ, մենք գնի այն մնացած հատվածը, այսինքն սերմը ավելի թանկ է, հացահատիկը ավելի սովորական, ավելի էժան է։ Ոչինչ, մենք հասկանում ենք, որ ռիսկ ունի գյուղացին, մենք ասում ենք, եթե դուք փող ծախսեք, սերմը ստանաք, և պարզվի, որ դուք դա չեք կարողանում որպես սերմ վաճառել, այլ վաճառում եք որպես ապրանք, այն գնի մնացածը, հատվածը, որ դուք վնասեք կրեք, կառավարությունը ամբողջությամբ կփոխհատուցի։ Հայաստանի Հանրապետությունում 2019-2024 թվականների տավարաբուծության զարգացման ծրագիր, մենք այս ծրագրի համար տալիս ենք տոկոսները իջեցրել ենք, դարձել ենք 2%։ 2%-ով վարկ ենք տալիս, սա ինչի համար է, որպեսզի գյուղացիները հնարավորություն ունենան տոհմային անասուններ գնեն, որոնք իրանց կաթնատվության կամ մսատվության ցուցանիշներով բարձր որակ են ապահովում։ Մյուս կողմից մենք որպեսզի ապահովենք գյուղմթերքի նորմալ մթերումը, մենք սուբսիդավորված վարկերի ծրագիրը, որ նախկինում էլ եղել է մթերող ընկերություններին, մենք վարկ ենք տրամադրելու 3%-ով, սահմանամերձ բնակավայրերում 0% տոկոսադրույքով։ Երկու շատ կարևոր ուրիշ ծրագիր, սարքեր սարքավորումների լիզինգի ծրագիր և գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգի ծրագիր, էլի միջև 2%, սարքերը 4%, սահմանամերձ գյուղերում 0%։ Գյուղացիական ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագիրը, գյուղատնտեսական կոոպերատիվներին 3%-ով, սահմանամերձ գյուղերին 0%-ով, իսկ ընդհանուր առմամբ 5%-ով։ Սա այն ծրագրի մասն է, որի մասին ասում եմ, այսինքն գյուղացին կարող է վերցնել այս վարկը, գնա այսպես ասած խելացի անասնագոմ ստեղծի, և մենք այդ ծախսի, իրա վերցրած ծախսի 50%-ը, քիչ չի, որ տոկոսը սուբսիդավորում ենք, 50%-ն էլ կանխիկ գումարով վերադարձնում ենք իրեն, որպես ինքը արդեն գնա այդ գումարով արդեն իրա մնացած ծախսերը հնարավորություն ունենա հոգա։ Նույն ձևով
Խաղողի ժամանակակից տեխնոլոգիաներով մշակվող ինտենսիվ պտղատու այգիների և հատապտղանոցների հիմնման համար պետական աջակցության ծրագիր։ 2% վարկ սահմանամերձ գյուղերում 0%։ Բայց մարդուն ասում ենք հնարավորա դուք չեք ուզում վարկ վերցնեք, կարող ուզում եք հարևանից պարտքով փող վերցնեք։ Գնացեք այդ փողը արեք, մենք ձեր ծախսերի ներդված գումարի 40%-ը էլի կանխիկ վերադարձնում ենք ձեզ։ Սահմանամերձ գյուղերում 50%-ը վերադարձնում ենք ձեզ։ Եվ իհարկե նույնը ռոռոկման արդիական համակարգերի ներդրման համաֆինանսավորման ծրագիր, որի դեպքում էլի մենք ունենք 2%-անոց, 3%-անոց սահմանամերձ գյուղերում 0%-անոց վարկեր, բայց այս դեպքում էլ մենք ասում ենք, դուք որևէ աղբյուրից ներդրում եք անում, գումարը դնում ենք, մենք այդ գումարի 16%-ի սահմանամերձ գյուղերում 18%-ը կանխիկ էլի վերադարձնում ենք ձեզ։ Ես ինչի՞ էսքան մանրամասն անդրադարձա այս թեմային, որովհետև այս ընթացքում շատ ա եղել քննարկում, որ պատասխանատվությունը գցում, մենք ասում ենք գյուղացուն, ասում ենք գնա չարչարվի, ոչ, մենք գյուղացուն չենք ասում գնա չարչարվի, մենք ասում ենք մենք էլ ձեզ հետ չարչարվենք, միասին չարչարվենք, բայց Հայաստանի Հանրապետությունը և ընդհանրապես աշխարհում չկա որևէ խնդիր, պրոբլեմ, որը հնարավոր է լուծել առանց աշխատանքի, չկա այդպիսի պրոբլեմ։ Մենք բոլորս, վարչապետից սկսած, նախարարներով վերջացրած կառավարության, պատգամավորներով, մասպետով, քաղաքապետով, պետք է աշխատենք, որովհետև աշխատանքն է հարցեր լուծելու ճանապարհը, մուխլյոժով հարցեր լուծելու ժամանակները ավարտվել են Հայաստանի Հանրապետությունում։ Ես ուզում եմ սա լավ հասկանանք մենք, որովհետև եթե որևէ մեկը գյուղացուն և ընդհանրապես քաղաքացուն ոչ թե աշխատանքը առաջարկում, այլ ուղղակի, այսպես ասած, լավություն է ուզում անի, դա արվում է այն հին քաղաքական համակարգը վերականգնելու նպատակով։ Երբ որ ամեն ինչը հիմնված է ես քեզ, դու ինձ առևտրի վրա, և մենք կարծում ենք, որ այս աշխատանքի համակարգն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն իրոք դասնելու է ինքնիշխան, ազատ, անկախ, որտեղ ինքը սրան նրա ձեռին նայելու կարիք չպտի ունենա, ինքը պիտի կարողանա ապրել, արարել, ստեղծագործել, և կառավարությունը ամեն ինչ անելու է, ամեն ինչ անելու է այս պրոցեսը հնարավորինս արագ առաջ մղելու համար։ Բայց քանի որ իմ ժամանակը ըստ էության ավարտվում է, և մենք խոսում ենք կառավարության ծրագրի կատարման ընթացքի մասին, ուզում եմ մի պահ տեղափոխվել տնտեսությունից դեպի քաղաքական գործընթաց։ Մենք ըստ էության քննարկում ենք, թե կառավարությունը ինչպես է իրականացնել 2018 թվականի համար 581 Ա որոշմամբ հաստատված և 2018 թվականի հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հավանության արժանացած կառավարության գործունեության ծրագրի։ Ես ուզում եմ հիշեցնել այդ կառավարության գործունեության ծրագրի ամենակարևոր և առանցքային ձևակերպումը, մեջբերում եմ։ Կառավարության գործունեության առանցքային նպատակն է արձանագրել 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին Հայաստանում տեղ ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության արժեքների ամրագրումը որպես հանրային և ազգային հարաբերությունների հիմք և հեղափոխության գաղափարների իրագործումը որպես քաղաքական մշտական իրողություն։ Ըստ էության, քննարկող կառավարության ծրագրի առանցքային դրույթը եղել է սա, և ես ուզում եմ և պատիվ ունեմ արձանագրել, որ այս դրույթը իրացվել է լիարժեքորեն։ Գիտեք, ես չեմ էլ ուզում անկեղծ ասած շատ այսպես ասած այդ կարգի շեշտադրումներ անել, բայց չեմ կարող չընդգծել, որ երբեմն Հայաստանի Հանրապետությունում չեն նկատում, որ օրինակ մեր երկրից ընդհանրապես դուրս է եկել և դուրս է մղվել ընտրություններ կեղծել հասկացությունը։ Չկա, ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Այն բանի հնդկական առածի հետ կապված, այդ առածը ես վերջերս շատ եմ հիշում, ասում այն ինչն է ինչը, որին չես նկատում, քանի դեռ նա չի հեռացել։
Եվ ըստ այդ վարկածի այդ առողջությունն է։ Հիմա այն ինչն է, ինչն է, որի մասին չես մտա, չես նույնիսկ չես էլ տեսնում իր գոյությունը, քանի դեռ ինքը չի հեռացել, դա ժողովրդավարությունն է։ Դա ազատ ընտրություններն են։ Ոչ մեկ չի նկատում, ասում այի, ոչ մեկ չի ասում, այ ժողովուրդ, էս ինչ տեղի ունեցավ։ Որ մեր երկրում եկեք գնայինք մի տարի առաջ քաղաքացուն ասենք, քաղաքացի ջան։ Եվ մենք ասում էինք, ասում ենք, քաղաքացի դուք որոշիչ ուժ եք, դուք ձեր մի քվեով կարող եք որոշել երկրի քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների, վարչապետերի, նախագահների ճակատագիր։ Մի տարի առաջ մենք քաղաքացուն ասենք այդ, ինչ կասեր քաղաքացին։ Եվ ասում են մեզ, դայ, դավայ։ Բայց այսօր ոչ մեկ, նույնիսկ կասկածի տակ չի դրվում, այս դիսկուրսը վերացել Հայաստանի Հանրապետությունից։ Եվ ստեղ չկա ոչ մի տոկոս ազգային վիճակագրության ծառայության և որևէ վիճակագրական ծառայության տվյալներում դուք չեք գտնի տող։ Ժողովրդավարություն աճել է, ենթադրենք, 79.8% ըստ ընդ որում ըստ ռեգիոններնի։ Ոչ մեկ չի ասում, այդ ինչ հրաշք է տեղի ունեցել, որ երկրի գոյության 28 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում խորհրդանական ընտրություններ ու միջազգային դիտորդական առաքելությունը ոչ մի պրետենզիա չունի իշխանությանը, ոչ մի պրետենզիա չունի ընտրությունների արդյունքների վստահելությանը։ Եվ իր հայտարարության մեջ գրում է, մեջբերում եմ, արտահերթ խորհրդանական ընտրություններն անցկացվել են հիմնարար ազատությունների պահպանմամբ և վայելել են հանրության լայն շրջանակի վստահությունը։ Այդ ինչ հրաշք է տեղի ունեցել, որ այսօր աշխարհում բոլոր երկրները առանց նույնիսկ որևէ վերապահման ընդունում են, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները տեղի են ունենում ազատության, արդարության և թափանցիկության պայմանները։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա։ Սկսած 2018 թվականի մայիսից նախկին խորհրդանական մեծամասնության ներկայացուցիչները, թաշկինակները առած, առավոտից իրիկու լացեր էին դնում Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի միջանցքներում, որ վայ մեզ էստեղ հետապնդում են, հալացում են, չգիտեմ ինչ են անում, և նրանք համարում էին, որ այն մանիպուլացիաները, որ նրանց հաջողվել է անել իրանց իշխանավարման տարիներին, որ ամենասուր հարցերը այսպես լղոզեն, ծրեն, դզեն, փչեն, իրանց հաջողվելու է հիմա էլ հակառակ պրոցեսը անել։ Եվ ուրախ եմ արձանագրել, հույս ունեմ, որ դուք տեսել եք դա, ընդամենը 2 օր առաջ հրապարակվեց Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի Հայաստանի համազեկուցողների հաղորդագրությունը Հայաստանի Հանրապետության կատարած այցի նկատմամբ, և 3-րդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամը, որ համազեկուցողները գալիս են և այցի արդյունքներով 0 պրետենզիա Հայաստանի Հանրապետության կառավարության նկատմամբ, 0 կասկած Հայաստանի Հանրապետության կառավարության մտադրությունների նկատմամբ, 0 կասկած Հայաստանում տեղի ունեցող քաղաքական փոփոխությունների վեկտորի նկատմամբ։ Եվ սրանք բաներ են, որ չեն նկատվում, ինչպես չի նկատվում առողջությունը։ Առողջ մարդը ամեն օր վեր չի կենում, հայտարարում ասում, վայ, ես առողջ եմ, ես ինչ լավ է, ես առողջ եմ։ Եվ ես սա չեմ ասում որպես պրետենզիա, ես ասում եմ որպես հաջողություն։ Եվ ուզում եմ արձանագրել, որ սա մեր ամենա կարևոր հաջողությունն է։ Հաջորդ ամենակարևոր հաջողություններից մեկը, որը ինքը գուցե թվային առումով այդպիսի գրանդիոս թվերի մասին չի խոսքը, 2018 թվականի ընթացքում Եվրամիությունից քաղաքական ապաստան կամ ապաստան խնդրող քաղաքացիների թիվը
Երեք անգամ կրճատվել է, երեք անգամ։ Սրանք բաներ են, որ չի նկատվում, չի ասվում, չի խոսվում։ Բայց սրանք բաներ են, որոնք վկայում են, որ Հայաստանի Հանրապետությունում վերջին 10 ամսվա ընթացքում տեղի են ունեցել այն մասշտաբի փոփոխություններ, որ կներեք 27 տարվա ընթացքում մեզ այդպես էլ չէր հաջողվում իրականացնել։ Բայց սա ում Միատ ավել լավ բար կար, այդ եմ մանգալիս չեմ կարում գտնել։ Սա ում շնորհիվ։ Սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շնորհիվ, բացառապես։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շնորհիվ, որտեվ երկրում բովանդակային փոփոխություն չի կարողանել մի հոգին, 10 հոգին, նույնիսկ 1000 հոգին, նույնիսկ 100 հոգին։ Երկրում այս մասշտաբի եւ այսպիսի խորության փոփոխություններ կարող են իրականացնել միայն 100 հազարավորները, միայն միլիոնները։ Եվ սա իրողություն է, չկա աշխարհում որևէ երկիր, հա մի փոքրիկ խմբով կարելի է բան անել, ցանկացած նեգատիվ փոփոխություն իրականացնել, ուժով, ռեպրեսիայով, ամեն ինչով։ Բայց ես ուզում եմ արձանագրել, որ այդ փոփոխությունները, որ տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետությունում, դրանք միլիոնավոր մարդկանց գործունեության արդյունք են։ Եվ այդ միլիոնավոր մարդիկ շարունակում են իրենց գործունեությունը, և ես ուզում եմ ամենավերջում ընդգծել հետևյալը։ Իմ ամենա, այսպես ասած, նշանային գաղափարներից մեկը, երբ որ մենք խոսում էինք աշխատանքի խրախուսման և քաջալերման մասին, հետևյալն էր։ Դեռևս հունիսին ես մեր թիմի ներկայացուցիչների հետ զրույցներում ասում էի, գիտեք, ես խորապես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր իրենք իրենց աշխատանքով վաստակում են իրենց ընտանիքի բարեկեցությունը, առանց որևէ մեկից որևէ բան ուզելու։ Եվ այդ քննարկումների արդյունքում առաջացավ գաղափար, որպեսզի կառավարության հասարակայնության հետ կապերի բաժինը ստեղծի մի հերոստաշարք, որը կկոչվի «Մեր ժամանակների հերոսը»։ Եվ այդ շարքի գաղափարը հետևյալն էր, որ ցույց տանք, որ Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր ուղղակի անկախ կառավարությունից, նույնիսկ անկախ քաղաքական իրականությունից, նույնիսկ անկախ քաղաքական փոփոխություններից, իրենց աշխարհայացքից, իրանք ունեն գաղափար, ունեն համարձակություն այդ գաղափարը կյանքի կոչելու, և որ կարևորն է այդ գաղափարի իրագործման, իրենք իրենց ընտանիքի բարեկեցությունը ոչ միայն ապահովում են, այլև իրենց ամբիցիաները անդադ մեծանում են։ Եվ ես շատ ուրախ եմ արձանագրել, որ այս մեր ժամանակների հերոսը շարքի հերոստաշարքը ես տեսնում եմ, որ ամեն շաբաթվա հետ ավելի ու ավելի լայն ժողովրդականություն է ձեռք բերում։ Նախ առաջինը մենք տեսնում ենք կոնկրետ այդ մարդկանց, ովքեր դեռ մեզնից առաջ այդ տնտեսական հեղափոխությունը իրենք իրենց որոշմամբ սկսել են, շարունակում են և հաջողություն ունեն այդ հեղափոխության մեջ։ Եվ շատ ավելի կարևոր է ոչ միայն այն, որ մենք իրենց ցույց ենք տալիս, իրենց կարևորում ենք, իրենց դեր ընդգծում ենք, այլև մենք դրանով ուզում ենք մեր մյուս քաղաքացիներին նույնպես վստահություն ներշնչել իրենց ուժերի նկատմամբ։ Որովհետև ես համոզված եմ, որ Հայաստանի, տեսեք, ինչ եմ ասում, այս ինչ հրաշքա տեղի ունեցել, որ Հայաստանում այսպիսի խորության և ծավալի ժողովրդավարությունը հաստատվել, և դա ում շնորհիվ, դա քաղաքացու շնորհիվ։ Որովհետև եթե քաղաքացին չաներ իր քայլը, այդ ամեն ինչը մենք չենք ունենա։ Նույնն էլ տնտեսական հեղափոխությունն է։ Եվ ես ուրախ եմ, որ մենք հիմա գործնականում հասցեով ապացուցում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր գիտեն, որ իրենք կարող են, և ովքեր ապացուցում են, որ իրենք կարող են։ Եվ նրանք իրոք դառնում են մեր ժամանակների հերոսները։ Այդ մարդիկ են իրականում Հայաստանում տնտեսական հեղափոխության լիդերները։ Եվ ես համոզված եմ, որ այդ մարդիկ
իրենց հարևաններին, բարեկամներին, ընկերներին, անծանոթներին, ընդհանրապես հանրությանը ոգեշնչելու են իրենց ուժով։ Որովհետև հիմա նրանց մասին գիտեն ոչ միայն իրենց հարևանները եւ բարեկամները, այդ տեսանյութերը 100 հազարավոր դիտումներ են ունենում համացանցում եւ հեռուստատեսությամբ։ Եթե չասենք ավելի շատ, եւ այդ դիտումների շրջանակը մեծանում է, եւ դա նրանից չի, որ դա ուղղակի action-ն է, ինչ որ մեկը ինչ որ մեկին խაფել գցել է հետաքրքիրը։ Դա նրանից է, որ մարդիկ այդ մեր ժամանակների հերոսներին տեսնելով իրենց մեջ են փնտրում եւ գտնում մեր ժամանակների հերոսներին։ Եվ ուրեմն Հայաստանի Հանրապետության կառավարությունը ծառայում է, ծառայել է եւ կծառայի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետությանը ըստ էության ամփոփված համարելով քաղաքական հաղթանակների փուլը, մենք կծառայենք, որպեսզի մեր քաղաքացիները շարունակաբար ունենան այդ տնտեսական հաղթանակները, ինչի մեկնարկը ակնհայտորեն տրված է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։